Շուտով զատկի տոնն է, մենք պատրաստում ենք զատկին։ Եվ զատկական տոնին եւ ընդհանրապես մեծ տաղավար տոնեն եկեղեցու սովորությունն է, որ մատաղ են անում այդ օրերին, բաշխում են աղքատներին, բաշխում են ժողովրդին։ Պահքի ընթացքում մատաղ չեն անում, որովհետեւ պահեցողության աղոթքի ապաշխարության շրջան ընդհանրապես մի իրենց զրկում են պահեցողության ընթացքին մի ընդհանուր ամբողջ տարվա համար ապաշխարության մի հսկանչելի հնարավորություն։ Եվ երբ պահքը վերջանում է, մատաղ են անում, սա Գրիգոր Լուսավորչից եկած սովորություն է, հնուց, 4-րդ դարից եկած, և կարելի ասել դրանից էլ ավելի հին սովորություն է։ Մատաղ նշանակում է մատո աղ, մատուցիր աղ կամ մատուցիր աղքատներին։ Քանի որ զատկի տոնը ուրախության տոն է, և յուրաքանչյուր մարդ ուզում է այդ ուրախությունը կիսի միմյանց հետ։ Եվ այդպես զատկի տոներին եկեղեցիների բակերում հնում բազմաթիվ արջարներ, բարձրաթիվ գառներ, եկեղեցու բակում չէին մորթում, համապատասխան վայր է կար, որտեղ որ մորթում էին, պատրաստում էին, մատու աղ, մատուցիր աղ, որոշնվի։ Շատերը ցավոք սրտի մատաղը համեմատում են կամ նմանեցնում են զոհաբերության, հա, ասում են մեր մատաղը մորթվեց, այսինքն Քրիստոս մորթվեց կամ խաչվեց, այլևս մատաղի կարիք չկա, սա շփոթմունք է, մատաղը բնավ ոչ մի առնչություն չունի զոհաբերության հետ, ընդհանրապես ոչ մի առնչություն չունի զոհաբերության հետ, մատաղը դա ողորմություն է, հաց աղքատած կամ ասել են աղքատած կերակուր մատաղ։ Այդ տոներին հավաքվում էին հավատացյալները, ժողովուրդը բերում էին բոլորին։ Հիմա որոշ տեղերում գյուղական վայրերում հիմնականում այս սովորությունը պահպանվելն է, ցավոք սրտի քաղաքներում այդքան հնարավորություն չկա կամ չեն անում, ավանդությունը ընդհատվել է, բայց գյուղական տարածքներում, մարզերում, շատ տեղերում այս մատաղը պահպանվել է։ Անգամ ամեն եկեղեցի, ամեն համայնք իր տոնախմբության օրն ունի, մեկի տոնախմբության օրը համբարձմանն է, մեկինը վարդավառն է, մեկը զատիկն է Քրիստոսի հարության, ամեն գյուղ կարծես իր ուխտի օրն է ունեցել, այդ ուխտի օրը գնացել են եկեղեցի, մատաղ են արել, բաժանել են ժողովրդին, դա մի գեղեցիկ ուրախության, երջանկության օր է։ Եվ այս արարողությունը հստակ է եկեղեցական ծիսական մատյանում, որ կոչվում է մաշտոց։ Աղը բերում են, որոշակի աղոտ կա, որ արտասանվում է, օշնվում է աղը, այդ աղոտքը հետևյալն է, փոքրիկ մի աղոտք է, որ նմբիրված է աղի օշնությանը, օշնյալ ես ամենակալ Տեր Աստված բոլոր արարածների արարիչ, որ ամեն ինչ բարի և լավ ստեղծեցիր, ոչ մի վատ բան չկա նրանց մեջ, դրանք տվեցիր մարդկանց պետքերի համար, իսկ աղնը ստեղծեցիր, որպեսի հաստատում բայ աշխարը և մեկտեղված ջրերը, և հիմա մենք քո սուրբ անվանդ հավատացողներս, քո պարգևներդ առնելով գոհություն ենք հայտնում քեզ, որ անսահմանորեն ողորմած ես և փառավորում ենք քեզ ամենամեծ Տեր, օրհնիր, ով ողորմած Տեր այս աղը, ես սրբիր են, որպեսի ինչ բանի հետ որ սա խառնվի, հաճելի և ընդունելի լինի քեզ, իսկ մեզ մաքրիր հոգու և մարմնի առողջություն տալով, որպեսի սանով ամրապնդված և զվարթացած, փառավորենք հորը որդուն և սուրբ հոգուն, այժմ և միշտ և հավիտյան Սավիտենից, ամեն։ Ինչպես ուշադրություն դարձրեցինք այս աղոթքի մեջ, աղը օշնում ենք և խնդրում ենք, որ Աստված այս օշնված աղի միջոցով մաքրի այն կերակուրը, որին ինքը պետք է խառնվի։ Այսինքն աղոթքի մեջ արդեն ամբողջովին նկարագրում է մատաղ անելու կերպը, աղը օշնում ենք, տալիս ենք կենթանում և կերակրի մեջ եփում ենք խառնելով աղը, որով մաքրվում է ամբողջ կերակուրը, ինչպես Քրիստոս Ավետարանում ասում է,
դուք եք երկրի աղը եւ աշխարհի լույսը։ Աղի նպատակն ի՞նչ է։ Կերակուրը համեղացնում է, կերակուրը պահպանում է փտումից, նեխումից եւ կարծես կերակրի համու հոտն է դառնում աղը, այդպես էլ մատաղի համար աղն է։ Աղն է կերել մատաղը, առանց աղի էլ ի՞նչ մատաղ։ Այսինքն աղը տալիս ենք, ուտում է մատաղը եւ բաժանում ենք աղքատներին։ Եվ որևէ արարողություն ծես մորթելու մեջ չկա։ Եկեղեցական ծիսական արարողակարգը ավարտվում է աղը ուշնելու, վերջ։ Ականջ կտրել, գառան, ակրորի կատար կտրել, չի կարելի, արյուն քսել ճակատին, ձեռքերին, ոտքերին, մորթել, պղծել սրբությունները խաչքարի առջև, եկեղեցու բակում, չի կարելի։ Ցավոք սրտի ամեն տարածաշրջան մատաղին վերաբերյալ իր ծիսա արարողակարգ ունի, պտտել եկեղեցու շուրջը, չգիտեմ ինչ արեն, այսպես պես, չի կարելի, ջան։ Մատաղը մատո, աղ մատուցի, աղ աղքատած կերակ, եւ վերջ, եւ ոչ ավելի։ Այդպես մատաղը ընդունելի է լինում, երբ որ ըստ կարգի ենք կատարում, եւ ամենակարևորը բաժանում ենք աղքատներին, բաժանում ենք հավատացյալներին, կատարում ենք եկեղեցու բակում, այս ավանդությունը պետք է վերականգնենք։ Ժողովուրդ ջան, մատաղը բաժանելը ոչ թե մատաղը մորթելը, չէ։ Եկեղեցու բակում մատաղը չենք մորթում, տան մենք սպանդանոցում ենք մորթում կամ համապատասխան վայրում, իսկ բաժանում ենք եկեղեցու բակում, որպեսզի մեր տոնը դառնա տոնախմբություն, հարության զատկի տոնը։ Այսպես մատաղը այսպես ենք կատարում։ Ես մի հարց ունեմ, եթե այս դեպքում ինքը զոհաբերություն չի պահանջում, չէ՞, ասեցիք դա զոհաբերության հետ կապ չունի, և գլխավորը աղն է, որը օրհնվում է, և այս դեպքում ինչի է պարտադիր կենդանի, այսինքն գուցե այլ կերակուր լինի, կամ եղել է, ինչու է հենց դա ընտրված։ Ուրեմն կենդանին ինչու է հարմար, որտեվ տաք կերակուրը միսը հարմարա այդ պահին եկեղեցու բակում տակ-տակ ինչ-որ մի բան բաժանել։ Հետաքրքիր մի դեպք պատմեմ։ Մի մարդ մոտեցավ, մենք միշտ գնում ենք ծերանոց ծերերին այցելելու, ասեց ուզում եմ մատաղանեմ ժողովրդին, ծերերին, ու գումար տվեց տերհայրին, ասեց իմ բարի քույրիկ, տերհայրը այդ կնոջն ասեց, եթե մենք ոչխարի միս առնենք, այդ ծերերի տակ բոլորը լուծեն են գնել, եթե դեմ չեք, այս գումարով մենք սմետան ու թթվասեր ու բուլկի կառնենք, կբաժանենք ծերերին, և կլինի ընդունելի մատաղ, հասկացաք ինչ եմ ասում։ Պարզ հասարակ սնունդն էր, որ փոխանցում ենք, տեղկա, որ չես կարող ուղղակի միսը չի երեխաներին կամ ինչ-որ մի հարմար տեղ կարող ես նույն գումարով ուրիշ մի բան անել, բայց գոհություն բարձան առաստված։ Ժողովուրդը սիրում ասել ընդունելի մատաղ, եսի դարերից եկած խոսքը, ամեն մատաղ ընդունելի չի, երբ ընդունելի լինում, ընդունելությունը գիտես ոնց որ հոգևոր մի երևույթը, երբ որ գոհությունը բարձանում առաստված։ Ես միշտ ասում եմ, տարեք գտեք մատաղի հասցեատիրոջը, հասցրեք հասցեատիրոջը, թող այդ մարդը աղքատը, զորամասի, ծերանոցի, մանկատան, զինվորը, ծերը, մանուկը ճաշակի և քոնը, ասես ինչ բարի մարդիկ է, ընդունելի լինի այդ գողությունը իր խորոտ սրտի, որ բարձացավ առաստված, այն ժամանակ աստված գիտի, որ մատաղն ընդունելի։ Բայց եմ որ ուտում, խմում են, առփում են, քեֆս հենց արդեն գինը, ընդունելի մատաղն է, դա ընդունելի չի։ Իմացաք, պետք է գողություն բարձանալ աստված սրտից, աղքատին հասցնել, հասցեատիրոջը, որ հասցեատերներ հասցնի հասցեատիրոջը, հասկացակ, երկինք հասցնի, այդ գողությունը բարձանա առ աստված, որպեսզի ընդունելի։